տարին մանսուրյանական է։ Մայեստրոյի 85-ամյակի առիթով միջոցառումները մայրաքաղաքում ու մարզերում շարունակվում են։ Հերթականը Կարեն Դեմիրճյանի անվան Երևանի մետրոպոլիտենում է։ Երիտասարդական կայարանում կոմպոզիտորի ինքնակենսագրականից հատվածներ են, պատկերազարդումների կողքին դրվագներ են մանկության տարիներից մինչև մեր օրեր։ Մի հատ էս տարին 69-ին մի հատ էլ ֆիլմ արեցի, բայց այսքան լավ է։ Վածունը Թումանյանի հովիվ, այո, այդ արդիվ էր այդ Թումանյանը։ Նրա գույնը 69-ին արեցի։ 69-ին, նայել, մենք ենք մեր պարաջանովը, այո, համարում է 68-ը, ես ասում եմ 69-ը։ Յուրաքանչյուր նկար իր պատմությունն ունի, տասնամյակների հեռվից դրանք հաճելի հուշեր են անվանի մարդկանց հետ։ Մայեստրոյի համար ամենաթանկը ցուցահանդեսում տեղ գտած հայրական տան պատկերներն են։ Այն պատկերը, որ սկսվում է իմ արտիկի մանկությունից, մենք 47-ին ենք եկել, ես Մերութ եմ ծնվել, 47-ի մորեկանք արտիկում տեղավորվեցինք և այդ տարիները ես սիրով եմ հիշում, արդիկը, իմ մեր տունը, մեր ընտանիքը, իդեպ պետք ասեմ այս վաղվա համերգում, այդ հիշողությունները երաշան մեջ կան, այդ մանկության հիշողությունները, որ այստեղ էլ հանդիպեցի։ Մշակույթին ավելի մոտ լինել ու արժևորել ազգայինը, Մանսուրյանի խոսքով այս միջոցառումը հենց այդ նպատակը ունի։ Մետրոյ է մտնում մշակույթը, գեղեցիկը, ազգային գիտակցության լավագույն էջերը, որ որևէ մեկին չեն պարտադրում իրենց ներկայությունը, բայց նաև ուղեկցում են մարդուն գործի գնալուց, տուն գնալուց, հոգսերի մեջ, հոգսերից դուրս, լավ է, երբ որ գեղեցիկը կա կողքին։ Ծննդյան օրը Մանսուրյանը երկու երազանք է պահել, մեկը իր, մյուսը հայրենիքի համար։ Հնարավոր է ես քիչ հոգս լինեմ ընդհանուրին, այդպես տարեց մարդը հեշտությամբ կարող է հոգս դառնալ իր հարազատներին, այլևայլ մասնագիտության դեր մարդկանց, այդ թվում նաև բժիշկներին և այլն, քիչ հոգս դառնալ, խնդիրս դա է։ Ախ Աստվածի, մենք մեծ փոթորկոտ շրջանի միջով ենք անցնում, այնքան տարբեր իրարամերժ են ինֆորմացիաները մեր շուրջը, շատ ամուր բնավորություն, ամուր նկարագիր պետք է լինել չդրվելու համար այս տարուբերումներին և մնալ այնանանիվ հողի զավակ, երկրի զավակ, հայոց լեզվի զավակ և մեր սրբություններին զավակ։ Շատ կարևոր է, որ դա լինի մեր հենարանը, գոյության իմաստը, այլապես շատ հեշտ է քամուն տրվել և ունայնության տրվել։ Նկարազարդումները երիտասարդական կայարանում կմնան դեռ մեկ ամիս, իսկ նրա անկրկնելի ստեղծագործությունները մեկ օր հնչում են մետրոյի բոլոր կայարաններում։ Արթուր Հակոբյան, Սիմիկ Մայելյան, Էպիկենտրոն։